նաև գտնում ենք որ հարավային Կովկասը չպիտի դառնա պլատֆորմ եւ միջավայր որ դրսեցի արտասահմանցի երկրները ստեղում մրցակցություններ ունենան եւ դերակատարություն ունենան նրանց միջամտությունները խաղաղության գործընթացները ավելի հետաձգելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցությունների, խաղաղության բանակցությունների կապակցությամբ այսօր զրույց ունեցանք արտաքին գործերի նախարարի, Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ եւ գտնում ենք, որ հիմա կռվով հարցերը կարգավորելու ժամանակաշրջանը ավարտվել է եւ հարցերը պիտի կարգավորել քաղաքական միջոցներով. Եվ գտնում ենք, որ պետք է մի խաղաղության հասնենք, որ կայուն խաղաղություն լինի եւ այդ խաղաղության բերումով առիթ չստեղծվի երկրների միջև հակամարտությունների սերվելուն, այդ խաղաղությունը առիթը չտա հակամարտությունեն։ Եվ գտնում ենք, որ բանակցությունները պիտի կոբանակցությունների մեջ երկու կողմերը պիտի գոհնակություն ունենան, երկուսն էլ գոհնակ ձևով գոհդիրքերից առաջնորդվեն և կողմերի պետական շահերն էլ պիտի պահպանվի այդ բանակցություններում։ Դժբախտաբար որոշ արտասահմանցի խաղացողներ, դերակատարներ փորձում են այլ հաշվարկումներ և շահագործման են ենթարկում Հարավային Կովկասի տարածաշրջանի ստեղծված պայմանները։ Մենք ինքներս ողջունում ենք 3+3 ֆորմատի համագործակցությունը տարածաշրջանի երկրների միջև և Իրան-Իսլամական Հանրապետությունը այս ժողովի 3+3 ժողովին, որի ներկայ լինելու նաև Ադրբեջանը և Հայաստանը, իր ջանքը թափելու է, որ այդ ժողովը կայանե։ Այսօր նաև խոսվեց տարածաշրջանում եղած կորիդորների և միջոցտարածիկ միջանցքների մասին, նաև խոսվեց ապաշրջակման հաղորդակցական միջոցների և պատմական հաղորդակցական միջոցների ապաշրջափակման հարթի վերաբերյալ Թեհրանը և Երևանը շեշտում են, որ այս ճանապարհները զգայուն ճանապարհներ են և պետք է աշխատոնակ լինեն։ Ավելացնեմ, որ Իլհամ Ալիևը Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ այն վստահություն նա տվել, որ միտում չունի Զանգեզուրի միջանցքը ստեղծի կամ արգելքներ ստեղծի Հայաստանի համար այդ հարաբերությամբ։ Մենք էլ մեր Հայաստանի գործընկերներին պարզեցինք, որ մենք երբեք որևէ գնով երբեք չենք առիթի հետևից եղել կամ պատրվակի հետևից եղել, որ Ադրբեջան Նախճևան հաղորդակցական միջոցը փակենք, երբեք հետ չենք ուզեցել անել։ Այսօր նաև մեր քննարկման օրակարգ եղավ երկու երկրների, Հայաստանի և Իրանի միջև մեր համագործակցությունների զարգացման անցյալ եղած նախագծերի իրագործմանը վերաբերյալ բանակցություններ ունեցանք,
Բարեբախտաբար վերջին 1 տարվա ընթացքում մեր բարեկամ եւ ընկեր Հայաստանի հետ հարաբերություններ զարգացնելու համար լավ քայլեր ենք վերցրել, բայց գտնում ենք, որ դեռ հարաբերություններ կան եւ ներուժ գոյություն ունի, որ հարաբերություններ զարգացնենք. Մենք լուրջ ենք այդ նպատակը դրված 1 միլիոն դոլարանոց առևտրափոխանակման հարցին և նաև հաջորդ փուլում ուզում ենք հասցնենք դա 3 միլիարդ դոլարի ապանքափոխանակության առևտրաշրջանառությանը և այդ ուղղությամբ ուրեմն լուրջ քայլեր ենք դիմել, Այսօր հարգելի գործընկեր պարոն Միրզոյանի ներկայությունը Արտաքին գործերի նախարարության շենքում օրակարգ դարձավ լուրջ կերպով քննել պարոն Փաշինյանի և հարաբերության նախագահ դոկտոր Ռեիսի միջև եղած պայմանավորվածությունները լուրջ հետևել. Երկու երկրները իրար լրացուցիչ հնարավորություն ներուժ ունեն էներգիայի ոլորտում, առևտրի, գյուղատնտեսության և արդյունաբերության ոլորտում և գտնում ենք, որ գազ էլեկտրականության բարտերային առևտրի մեջ միտում ունենք, որ դա զարգացնենք, նաև միտում ունենք, պիտի հասցնենք էլեկտրահոսանքի 3-րդ գծի կառուցումը. Նաև գտնում ենք, որ լավ հնարավորություններ ունենք գիտելիքահեն ընկերությունների հարաբերությունները զարգացնենք, նաև գիտական ոլորտում մեր հարաբերությունները զարգացնենք. Կրկին ևս պարոն Արադ Միրզոյանին, հարգելի Արտաքին գործերի նախարար Հայաստանի Հանրապետությանը և իր բանապատվերակցությանը բարի գալուստ եմ մաղթում և շնորհակալություն եմ հայտնում։